Գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի շենքի մուտքի մոտ հողօգտագործողներն են Արցախի տարբեր շրջաններից։ Մոտ 10 օր է հիմնադրամը գարանացանի համար տրամադրում է կտավատի, կորնգանի, արվույտի, հաճարի և կարտոֆիլի սերմացու։ Գյուղնախարարությունից ստացված տվյալների հիման վրա, ցանկերի հիման վրա հաճախորդները գալիս են գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամ, ներկայանում են անձնագրով, տեղեկանքով, որը տրվում է համայնքի ղեկավարի կողմից և իրեն գյուղատնտեսի ստորագրությամբ, որը հավաստում է այն մասին, որ տվյալ հողատարածքը պատրաստ է ցանքսի համար։ Գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամից տեղեկացնում են, հողօգտագործողներին տրամադրվող կտավատի, կորնգանու և արվույտի սերմացուն 100%-ով սուբսիդավորվում է պետության կողմից, իսկ հաճարի և կարտոֆիլի սերմացուի տրամադրումն իրականացվում է գնային տարբեր սեգմենտներով։ Հաճարի սերմը տրամադրվում է հետևյալ ձևով. Եթե միանգամից վճարում է տնտեսվարող սուբյեկտը 200 դրամ է, եթե վճարում է արժեքի 20%-ը 227 դրամ է կիլոգրամի արժեքը, եթե ամբողջությամբ փոխառության ձևակերպում է փոխառություն, տվյալ դեպքում 250 դրամ է։ Կարտոֆիլի սերմի դեպքում 210 դրամ ամբողջությամբ վճարելու դեպքում, 237 դրամ, եթե 20% վճարում է հաճախորդի կողմից, և 270 դրամ, եթե ամբողջությամբ կնքվում է փոխառության պայմանագիր։ Փոխառության պայմանագրերը կնքվում են 5% տոկոսադրույքով։ Ներկայացրած հայտերին համապատասխան սերմացուն տրամադրվում է գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի պահեստներում։ Գրիգորի Բաբայանը կարտոֆիլի սերմացուի պահանջ ունի։ Երեք ընկերներով Իվանյանի վարչական տարածքում են զբաղվում բանջարաբոստանային կուլտուրաների մշակությամբ։ Գոհ է տրամադրվող սերմացուի որակից։ Նայեցինք, նորմալ, հա, նորմալ սերմացու։ 1 հեկտար մշակում ենք, ընդհանուր 3 տոննա կարտոֆիլ։ Միջև մի շաբաթը պետք է ցնենք արդեն։ Ուշանում էլ արդեն վախտն, այսկական վախտն։ 1 հեկտարի համար տրամադրվում է 60 կիլոգրամ կտավատ, 120 կիլոգրամ կորնգան, 20 կիլոգրամ արվույտ, 160 կիլոգրամ հաճար, իսկ կարտոֆիլի սերմացուի դեպքում 1 հեկտարի դիմաց 3500 կիլոգրամ։ Ընդհանուր այս 5 տեսակի սերմերի մասով տրամադրել ենք մոտ 811 հեկտարի սերմացու, մոտ 300,000 կիլոգրամ սերմ նշված ցանկատարածքների համար։ Սերմացուի տրամադրման գործընթացը շարունակվում է։ Գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի պատասխանատուները վստահեցնում են, ժամանակին ներկայացրած բոլոր հայտերն էլ բավարարվելու են։ Գենադի Երեմյան, Արտավազ Գրիգորյան, Օրլրատվական։